Նորից բարև ձեզ։ Դուսա տեխնիկական խնդիրներից ելնելով կապը ընդհատվավ։ Ես որպեսի բոլոր այն մարդիկ, ովքեր որ նորից գնային, զրույց պատմեմ ինչ կկատարվի։ Ուրեմն Facebook-ում գոյություն ունի Edge, Facebook-յան Edge կա, որի անունը մեր օպեմ հմի։ Կոչվի դուրս Սյունիքից։ Ես որ առավոտ կանող, դուրս Սյունիքից Edge-ը հրապարակել է գրառում իմ մասին, նաև իմ մասին, որտեղ որ որոշել են ինձի հերթական անգամ անվանեն Սորոսական։ Ես երկար ժամանակ այդ մասով չեմ արդահայտվել, բաբշե չեմ արդահայտվել այդ մասով, և չեմ արդահայտվել, որովհետև գիտեմ, որ քաղաքինով ձեռք կուտաս ոտք կա, և ես անգամ որոշել եմ ուղղակի արտահայտվեմ, որովհետև արդեն էլ իմ համբերությունը հերիք չի են, ինչքան գուզա գիտակից մուլտիմեդիայի մասնագետ եղնիմ, հասկնամ ես Facebook-ային գարշանքները եւ թե ինչ կկատարվի, եւ պետք է պրոստը սուս մնալ, քաշվել, կողքի կորզնել, եսօր ես որոշեցի, որ հերիք եղավ, բոլ եղավ։ Ուրեմն, ասես անդենք 18 պլյուս հայտարարություն կտարածեմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ սրանից հետո կհամարձակվին իմ անվանս հետ կապել այդ բառը, որը իդեպ իրանք է օգտագործելուց չգիտեն ինչ կնիշան, ես Սորոսական։ Ուրեմն, այն մարդը, ով որ սրանից հետո կուզենա անձիս է Սորոսական, հեռախոսիս համարն է 093 094 578, կրնակ տեղ WhatsApp է կա, Telegram է կա, եթե զանգեք միամից զբաղված եղնեմ չվերցնեմ, կզանգեն, կձիքսեք Սորոսական, տեղսել Սյունիքի մարզ, Կապան քաղաքի կողքը կա վերին վաճական գյուղ, վերին վաճականից 3.5 կիլոմետր դեպի Խուստուբ լեռ, ես այդտեղ կապրեմ։ Ուրեմն գուկա կընձի 20 Սորոսական, ու ես ձեզի հիմա ինչ կսեմ, ով որ ընձի իմ անվանս հետ սրանից հետո փորձ է խաղալ ու չկրնանա դրա պատասխանը տա, ինքը բոզի տղա է։ Հարգելի դուրս Սյունիքից Edge-ի հեղինակներ, դուք բոզի տղա եք, դուք փողով կատարել եք պատվեր, որովհետև վախենակ որ կարող է ձեր նախկին իշխանությունը գա իշխանությանը, մենք ու ես անձամբ կարող է ձեզի խանգարեն, դե հիմի լսեք, բոզի տղեք, ովքեր որ սխմել են պոստի կնոպկեն, են գրառման տակ որ նոր գրվել է, բոզի տղա, ով որ գրել են սուտ գրառումը դուրս Սյունիքից Edge-ից, լդի իմ մասով կսեմ, ես չգիտեմ մնացածի մասով ինչ սուտեր է եղել, հարցեր կունենաք, հասցեց իմացակ, գուկա կստեղ հաթատ պատասխանակ ուտանք, ով որ ընձի ճանճերը ես մինչև վերջ սկզբից մենակ եմ եղել, մինչև հիմա մենակ եմ իմ մեջս, վախենալու բան չկա, չի էլ եղել, դուք այսինքն մտածեք, որ դուք կռնակ այսինքն բան են եք, մտածեք, որ պիտի վախենամ, լուրջ, այս սաղ պաներազմի կաշկալամաշներից, դրա առաջվա սաղ կռիվներից ու ինձի սաղ վախեցնելու ուգրոզաներից ու ծախվելու, ես իմ ինչ առարգաներից, դու ձեզի թվագը ես ձեր համար երկտական քաղաքական բոմժն եմ, աբսուրդ է, կամերայի հետ կգրվին, բանը, մի խոսքով, սրանից հետո ով որ ուզենա անվանս հետ խաղա, հետս կունենա անձնական հարց ու պատասխան, գուկամ գլոխը ճարտեմ կը, պրոստը գուկամ գլոխը ճարտեմ կը փողոցի մեջտեղը, սորից հետո ձեր տեղը իմացեք ու ձեր ծագը չկործանեք, սիկ մեկ, երկրորդը, հերիք եղա սուտ ինֆորմացիա տարածեք, արդեն զզվել եմ ես ես ամեն ինչից, հանընդհատ չեմ ուզել շփվին, բան չեմ ուզենեմ, ռեակցիա չեմ տա, ուրեմն գրած է, արդագը նույն ինքը տվինի արդագը, այցելության նպատակը մեկն է, ստեղծել իմիտացիա, թե իբր նորաստեղծ քաղաքական շարժումը, մի խոսքով, ստիճուր տվինի արդագի վրա ինչ-որ բաներ կա խոսացած, ու գուկա հասնի իմ մասի, սկսի հասկանալով, որ մեկ քաղաքապետը բավարար չէ, ինչ-որ հանդիպումներ, եսիմ ինչ այդպես բաներ են գրել, ու ուզեմ հասնեմ այն ներվային հավաքարտից խախտող մասին, սկսի փնտրել է, ու մետ կարող է հանդիպել Սյունիքում, և գտել է իր Սորոսական Սյունեցի Լևոն Բարսեղյանի հորը սանուն է կուտա, դու պիդարասներ, հորը սանունի հետ մի անգամ էլ եք խաղցե, հաթաթ քաթու տակ կառնեմ, չեմ հարցնեք, գուկամ կաֆեի մեջ գախից խպեմ գը պրոստը, որովհետև լենական եմ մեծը, ձե ուտպես է ճիշտը, ու դու կնձիք սեք ծախված ես իմինչ, դենա համարձակվեք երեք, հաթա դիագները փռեմ գե, մեր անունի հետ, մեր ազգի բարիտակի նկատի ունիմ, հորս, իմ, հարազատներիս, Լյուբոյ Մեգի անունի հետ, խաղցակ դիագները փռեմ գե, չէ, արեք դուք իմ դիագս փռեք, գուզեք պատերազմենենք, պատերազմ կենենք, չկասկածեք, ուրեմն, Սորոսական Լևոն Բարսեղյանի տղային սոսի հայքին, որը բաժանվելուց հետո դու անասուններ, ո դուք անասուն չեք իսկականից, ո՞ր կմտնիք ներքին ընտանեկան կուխնյա, այն որ չեմ ուզել մեկնաբանեմ, որոշել եմ, որ հորից ես բաժնվել եմ, կսդի մերը,
Կամ ասենք հորից բաժնվելը որն է այդ պիդարացներ։ Բնակությունը հաստատես Սյունիքում, լավ է երը, հենց էլ Սյունիքում եմ, բնակությունը հաստատես տեղ մնալու եմ, ու մեկ ամքա փորձենց ինչ որ ձև խանգարել, մեկ ամքա, արեք խանգարեք, ադրբեջանցիները չեն կրծի խանգարել, դուք պետք է խանգարեք, արա։ Հա, ոբշեմ, ցը պրոստո զուգահեռ պատասխանները կուտամ, որ հաթա դիմանաք ձեր ծագը ուրդեղը։ Հայկին, որը բաժանվելուց հետո բնակությունը հաստատել Սյունիքում, այո, հաստատել է բնակություն Սյունիքում, դենականը թող եղել եմ տարելեմ Սյունեցի, որպեսզի ստեղ դպրոց սարքենք, որպեսզի ստեղ տներ սարքենք, փախստականներին տեղավորցնենք ու գործենենք, հա, օգնության կարիք ունենք։ Եթե հարցեր ունի, կուկակ ստեղ պատասխանները հաթաթ կուտամ։ Ուրեմն, սոսի Հայկին, սորոսականների պարագայում, իսկ թե դուք ինչ գիտեք այդ բառից, ես դիք վաբշե չեմ հասկանա։ Երբ որ քսեք սորոսական, նադեմ ձեր մեջ քծեք բռնեք, ինչ նկատի ունի, որովհետև ճիշտ եմ, դի բացադրեք այդ ինչ նկատի ունի։ Ինչպես գիտենք, փողը գլխավոր շարժիչ ուժն է։ Փողի մասով կուզեք։ 2.5 տարի, 2 սաղն մարդկանց համար կսեմ, որ մոդեր հարց կառաջանա, թե Հայկին ուրդից չգիտեմ ինչ։ Ես կաբրիմ գոմում, դուք հենց ասեմ, տեխնիկը գոմը, որը մենք թրիկից, քակից մաքրել սարքել ենք ինչ որ տեղ, որի համար վարձադրվել ենք, իմ այսինքն որի համար վճարել ենք իմ աշխատավարձից, որի համար վճարել ենք բոլորիս աշխատավարձից ու անգնե ինժեներով ով իշքան կերծեք հացվել է։ Փորձենք գրանտ գրենք, փորձենք էս ենենք, այն ենենք, որբիսի էստեղը կրնանա եղնի գոյություն ունենա բարգավաճը ու հատկապես հետ պատերազմյան իրավիճակում գոյություն ունենա։ Փողի համար կռիվ, հա։ Բանը ուստի Հայկը հեշտ համաձայնել է ուղեկցել արդագին այս ծանր ու հագեցած արշավում։ Տխոլիկ հիվանդ չեք։ Ես էս դպրոցի հարցով ու բաբշե կյանքում ես 1000 հոգու հետ հանդիպել եմ։ Դուք խաբարեք, որ սոսի վախտով մեզի 1000 անգամ կյանքի ուգրոզայիններ է։ Դուք խաբարեք, որ Հայաստանից 3 անգամ փախել ենք, որ գլոխներս չուտենք ու անուններս բարձր պահենք։ Դուք խաբարեք, որ ստիպված ենք եղնել հանդիպել մեր ճագերտավոր թշնամի բարեկամների հետ, որովհետև կռնանանք պրոստը ժիվոյ մնանք։ Դուք խաբարեք, ինչ կնշանակի անունը բարձր փորձել պահել այս երկրում։ Ու դուք կսեք փողի համար ծախված, հա, ու՞ր է փողը։ Ինչ կնեմ ես այդ փողը։ Ոբշեմ իմ անունս ամենաթանկ բանն է։ Սրանից հետո ով համար ծագվավ անունից հետ խաղա, պատասխան է տալու։ Պատասխան է տալու, շատ հնարավոր է կարող է կյանքով է պատասխան տա։ Ես մի անգամ կաբրիմ, եւ սրանից հետո իմ ընտանիքիս հետ կապված մեկը փորձեց ցուտ ինֆորմացիա տա։ Կապչունի զակազով կենե թե փողով կենե։ Դուրս Սյունիքից այդ անուն չունի, բայց ինքը ունի ադմին։ Ինքը ունի մարդ, ով որ պոստի կնոպկա կսխմի։ Դու այդտեղ ա, կամ այ աղջի։ Փողով, չգիտեմ, աշխատավարձով, երբ որ քեզի կուտան կսեմ պոստերա, SMM շիկությունները, եսիմ ինչ էրա։ Ես հետդ կխոսամ, ես չգիտեմ դու ով ես, բայց դու լավի մած, ես ուզենամ գետնի տակից է քեզի գետնի։ Մենք ան անգեր ունի մեն դու սուս։ Սրանից հետո կմտածես պոստենելուց առաջ դու այդ գործը կուզեիր թե չէ, ան արժանա, այ ան արժանապատիվ անասուն։ Ու սաղ են մարդիկ, ովքեր որ կոնկրետ մեր ազգի, իմ ազգի, իմ ընտանիքիս հետ կապված, մեհադեմ ինֆորմացիա տվավ, ես էլ լայվով ելույթ չեմ ունենա, պրոստը գուկամ կխապեմ։ Սիկ ձեզի ուղիղ օգրազա, ոստիկանություն գտիմեք, ինչ կենեք երեք։ Սիկ իմ արժանապատվությանս կինն է, մեր ընտանիքի արժանապատվության կինն է, սիկ մեկ, երկրորդը, չփորձեք էլ այլևս իմ անունս, կամ եթե կփորձվեք, էլի պիտի պատասխան տաք, կապեք որևիցե քաղաքական քակի հետ։ Այո, ես հանդիպել եմ Արտակ Թովմասյանի հետ։ Արտու, մերգամ անունը սխալ չեմ այդ մարդու։ Հա, Արտակ Թովմասյանի հետ, այո, ես հանդիպել եմ։ Հանդիպել եմ դպրոցի մասով։ Հանդիպել եմ, որովհետև այդպես լիքը մարդու հետ եմ հանդիպել։ Հանդիպել եմ Արտակ Թովմասյանի հետ։ Հանդիպել եմ Արտուրի հետ, որին որ բաբշե չեք ճանչի։ Հանդիպել եմ Մյուսի հետ, ինձի համար մեկ է։ Ես ունիմ նպատակ, ես իմ նպատակից մասին բոլորին ասելեմ։ Ասելեմ, մենք պետք է սարքենք դպրոց, մենք պետք է Հայաստանը սարքենք, այսինչ, այսինչ, ու աննախկինները չպետք է իշխանության։ Ով կռնա թող կա օկնաձեռնի։ Խնդրել ենք դվինչ հյուրանոցի զալը մարտիկ առանց փողի տվել են։ 50 անգամ լայվ եմ մտածել եմ դպրոցի մասով պրեզենտացիա ունենք, փող չունենք, որ այդ անդերը բանեն ենք, ինչ որտեղ վարձենք, տվեք մեզ ինչ որ մարտիկ տարած, մենք ենենք, այն մարտիկ սնեն Հայկ ջան, դզեգը կոմենտ գրած, սա լավ է, արեք ենենք։
Ու քանի որ սրանք վախենանք, որ մենք ունենք, ես անձամբ ունեմ լծակներ, իշխանություն, իշխանություն ինչը սոսով, չգիտեմ ինչով, խոսքովս, խոսքս արժեք ունի, վախեցել են, քակել են տակները, եւ միգուցե ունին անձնական նպատակներ, անձնական շահ, պաշտոն կուզեն ստանան, հին իշխանություններին միգուցե կուզեն բերեն, կուզեն պղձեն, պղձեն են առանց այդ պղձված քակ մեջ եղած իրավիճակը, մարդիկ որոշեն հմի այն որ բնում Մարդիկ որոշեն հմի բնում, այսինքն կնարադենք ընձի որպես քաղաքական ես իմիջ նկարդումներ ունեցող մեկը, որոշեն մեզի ոչնչացնել բնում, դուք ընձի մարդը հարավել գնիդիք, ես ընդունում եմ այդ մարդը հարավելը, հարգելի դուրսյունիքից էջին փող տվողներ, ես արկելու եմ մեր դպրոցը մինչև վերջ, ես մնալու եմ Սյունիքում մինչև վերջ, ես պաշտպանելու եմ Հայաստանը մինչև վերջ, Եվ եթե կարիք եղավ, ամեն ինչ ենելու եմ, որ նախքին բոզի տեղեկի էր տան նստին։ Պատերազմ եք հայտարարել, ընդունում եմ ձեր պատերազմի մարդը հարավելը։ Ձեր սուտ ինֆորմացիաները տանիք կոխեք ձեր համապատասխան տեղը։ Եվ կներեք, որ բորբոքված եմ, նաև գիտեմ, որ ես ելույթը կտեսնի իմ հերս հենց, կներես, պրոստս պես պետք էր։ Ես էլ չեմ կրնա հանդուրժեմ ու էլ չեմ կրնա սուսմնամ։ Եվ այն մարդիկ, ովքեր որ մտածենք, որ սա պետք չէ եւ այլն, կներեք, պետք էր, սիկ պետք էր, եւ կոչ եմ անում բոլորին։ Այս պահից, այ հենց այս պահից ես հայտարարում եմ, որ մեկ, ես ամեն ինչ ենելու եմ, որ նախկին իշխանությունը չգա, երկրորդ, ես ամեն ինչ ենելու եմ, որ ներկա իշխանությունը, հանձինս, կոնկրետ, Նիկոլ Փաշինյանը, ճանդամը քաշել էր իր պատիժը կրել, եւ ես ամեն ինչ ենելու եմ, որ իրանց փոխարինող մարդիկ, եղնին մեր արժեհամակարգով մաքուր մարդիկ, եւ աշխատասեր եւ պրոֆեսիոնալ մարդիկ։ Եվ այս պայից սկսած, եթե ես նեյտրալ էի, եթե ես որոշել էի պրոստ այն գործերով զբաղվել, դուք ինձ դրտեցիք, որովհետեւ ես ենեմ իմ ենելիքներս, ու ես ենելու եմ իմ ենելիքներս։ Եվ դուք սխալ կնահատական տվեցիք կոնկրետ իմ մասովս։ Այս պայից սկսած, ով կուզե կրնա ինձ ինգալի որպես մարդ, որը կուզե երկիրը ծնգից ոդի հանե, ու եթե կուզեք մեր կողքը կայնա ձեխնիկ, օգնեք մեզի համ դպրոցի հարցում, համ քաղաքական հարցում, համ իշխանափոխության հարցում։ Այս պայից սկսած ես այլևս նեյտրալ չեմ։ Սկաններ եսօրվա սելիկը, բեռնվեք։ Բեռնվեք, որովհետև իշտան ռեսուրս ունիմ, սա ուղղելու եմ հանուն համախմբված մշակույթ ունեցող ու 100 տարի հետո հզոր ապագա ունեցող Հայաստանի համար։ Եթե ինչ որ մեկը փորձե սրանից հետո անվանս հետ խաղալ, կրնա պատասխանատու անկով։ Սիգուղի ռոգրոզա է։ Կամ եթե անվանս հետ փորձեք խաղալ եւ ունիք հիմքեր, ուրեմն ներկայացրեք այդ հիմքերը, ուրեմն ասեք, որ ես փողի համար մեռած եմ, ապացուցեք դա, ապացուցեք, որ ես ինչ որ սորոսական եմ եւ բացատրեք ինչ է սորոսականը ընդհանրապես։ Եվ դրանից հետո գնստինք հավասարակշիր եւ պատշաճ զրույցի ու ճիշտը կպարզենք որտեղ է։ Իսկ հիմա կողքի դնեմ իմ անձս, որովհետեւ հիմա Հայաստանը բաբշե իմ անձիցս կախված չէ։ Այս ելույթը բոլոր նրանց համար է, ովքեր որ մտածեին, որ Հայկը սորոսական է, եսիմինչ է, չէ։ Հայկը այլևս այն մարդն է, ով նեյտրալ չէ ու ամեն ինչ ենելու իր երկրի համար ու իր անգերների հետ, ով կբավ։ Եղնիդիկ հենց ծեր սա արդակը, թե եղնիդիկ մեր մայլի բանը, Ռուբիկը, էական չենզի համար։ Սկաններ, իմ եսօրվա ասելիքս, ես անցա գործի, եւ եթե կուզենաք, օգնեք մեզի, որովհետեւ մենք դրա կարիքը ունենք, օգնեք մեզի։ Սյունիքից ոդես հեռու չեմ տնելու, կամ ինձ խփելու եք Սյունիքում, կամ ես ստեղից ոդես հեռու չեմ տնելու։ Սիկ հստակ է։ Դուք եք սկսել այս պատերազմը։ Սկաններ։